Հիմնական միջոցները հանրային հատվածի կազմակերպություններում։ Հանրային հատվածի կազմակերպությունների հիմնական միջոցների հաշվառումը վարում են Հայաստանի Հանրապետության հանրային հատվածի հաշվապահական ստանդարտի 11-րդ բաժնի համապատասխան։ Հիմնական միջոցները նյութական ակտիվներ են, որոնք առկա են ապրանքների կամ ծառայությունների արտադրության կամ մատակարարման, այլ կողմերին վարձատրության տալու կամ վարչական նպատակներով շարունակական կամ պարբերաբար օգտագործելու համար, որոնք ակնկալվում է օգտագործել ավելի քան 1 տարվա ընթացքում, որոնց արժեքը սկզբնական ճանաչման պահին գերազանցում է հանրային հատվածի կազմակերպությունների հաշվապահական հաշվառումը կարգավորող լիազոր մարմնի կողմից սահմանված չափը, բացառությամբ համակարգչային տեխնիկայի, գրասենյակային գույքի և հեռախոսների։ Հիմնական միջոցների հաշվապահական հաշվառումն իրականացնելու համար կարևոր նշանակություն ունի դրանց հիմնավորված դասակարգումը։ Հիմնական միջոցները հաշվառման մեջ դասակարգվում են ըստ մի շարք հատկանիշների։ Ըստ օգտագործման համար պիտանելիության աստիճանի հիմնական միջոցները դասակարգվում են օգտագործման համար մատչելի հիմնական միջոցներ և օգտագործման համար ոչ մատչելի հիմնական միջոցներ։ Ըստ նշանակության կամ համանման օգտագործման եղանակի հիմնական միջոցները խմբավորվում են հետևյալ խմբերի՝ հողամասեր, շենքեր, կառուցվածքներ, փոխանցող հարմարանքներ, մեքենաներ և սարքավորումներ, տրանսպորտային միջոցներ, արտադրական տնտեսական գույք, գործիքներ, այլ հիմնական միջոցներ։ Ըստ օգտագործման անընդհատության հիմնական միջոցները դասակարգվում են շարունակվող գործունեության հիմնական միջոցներ և վաճառքի համար պահվող և ընդհատված գործունեության հիմնական միջոցներ։ Ըստ պատկանելիության, այսինքն սեփականության ձևի, հիմնական միջոցները դասակարգվում են սեփականության իրավունքով կազմակերպությանը պատկանող և ֆինանսական վարձակալությամբ ձեռք բերված հիմնական միջոցների։ Ըստ արժեքի փոխհատուցման տարբերակում են մաշվող հիմնական միջոցներ և չմաշվող հիմնական միջոցներ, այս խմբին վերաբերում են հողամասերը։ Վերագնահատումների նպատակով հիմնական միջոցները խմբավորվում են դասերի։ Դասերի օրինակներ են հողամասերը, շենքերը, սարքավորումները, նավերը, օդանավերը, ավտոմեքենաները, տնտեսական գույք, գրասենյակային գույք։ Հիմնական միջոցների չափման համար կարող են կիրառվել հետևյալ արժեքները՝ սկզբնական արժեք, իրական արժեք, հաշվեկշռային արժեք, վերագնահատված արժեք և մնացորդային արժեք։ Սկզբնական արժեքը ակտիվի ձեռքբերման կամ կառուցման ժամանակ վճարված դրամական միջոցների կամ դրանց համարժեքների գումարն է, կամ հատուցման իրական արժեքը, եթե հատուցումը կատարվում է այլ ձևով։ Իրական արժեքը այն գինն է, որը չափման ամսաթվի դրությամբ շուկայի մասնակիցների միջև սովորական գործարքի ընթացքում կստացվեր ակտիվի վաճառքից կամ կվճարվեր պարտավորության փոխհատուցման դիմաց։ Վերագնահատման արժեքը ակտիվի իրական արժեքն է վերագնահատման պահի դրությամբ։ Մնացորդային արժեքը այն գումարն է, որը կարող է ստացվել տվյալ պահին ակտիվի օտարումից հանած օտարման համար կատարվող գնահատված ծախսումները, եթե ակտիվը լինի այն վիճակի, որը սպասվում է, որ կլինի դրա օգտակար ծառայության վերջում։ Հաշվեկշռային արժեքը այն արժեքն է, որով ակտիվը ճանաչվում է հաշվեկշռում կուտակված մաշվածությունը և արժեզրկումից կուտակված կորուստները հանելուց հետո։ Հիմնական միջոցների միավորը ճանաչվում է որպես ակտիվ, երբ միաժամանակ բավարարում է հետևյալ չափանիշների։ Հավանական է, որ այդ միավորի հետ կապված ապակա տնտեսական օգուտները կհոսեն դեպի կազմակերպություն, և միավորի սկզբնական արժեքը կարող է արժանահավատորեն չափվել։ Հիմնական միջոցների միավորը, որը համապատասխանում է ակտիվի ճանաչման չափանիշներին, պետք է սկզբնապես չափվի իր սկզբնական արժեքով։ Հիմնական միջոցի միավորի հաշվեկշռային արժեքը պետք է ճանաչվի, երբ այն օտարվում է կամ այն ընդմիշտ դուրս է հանվում օգտագործումից և ապագա ոչ մի տնտեսական օգուտ կամ օգտակար պոտենցիալ դրա օգտագործումից կամ օտարումից չի ակնկալվում։ Հիմնական միջոցի միավորի ապաճանաչումից առաջացող օգուտը կամ վնասը պետք է ներառվի հավելորդում կամ պակասորդում։ Դեբետ 331 հավելորդ կամ պակասորդ, կրեդիտ 717/1 հիմնական միջոցների օտարումից ծախսեր և դեբետ 617 հիմնական միջոցի օտարումից հասույթ, կրեդիտ 331 հավելորդ կամ պակասորդ։ Հաշվետու տարվա զուտ հավելորդը կամ պակասորդը կարտացոլվի 343 հաշվետու տարվա զուտ հավելորդ կամ պակասորդ հաշվի միջոցով։
Հիմնական միջոցների միավորի սկզբնական արժեքը ընդգրկում է դրա գնման գինն, ներկրման տուրքերը, չփոխհատուցվող հարկերը, ակտիվը համապատասխան վայրի հասցնելը և ղեկավարության նախանշված նպատակներով օգտագործման համար աշխատանքային վիճակի բերելու հետ ուղղակիորեն կապված ցանկացած ծախսումները։ Հիմնական միջոցի ապատեղակայման և քանդման, ինչպես նաև իր զբաղեցրած տեղանքի վերագնահատման սկզբնապես գնահատված ծախսումների գումարը։ Հիմնական միջոցների սկզբնական ճանաչումից հետո կարող են չափվել երկու մոդելով։ Սկզբնական արժեքի մոդել, որի դեպքում հիմնական միջոցի միավորը որպես ակտիվ ճանաչելուց հետո պետք է հաշվառվի իր սկզբնական արժեքով, հանած կուտակված մաշվածությունը և արժեզրկումից կուտակված կորուստները, և վերագնահատման մոդել, որի դեպքում հիմնական միջոցի միավորը, որի իրական արժեքը հնարավոր է արժանահավատորեն չափել որպես ակտիվ ճանաչելուց հետո, պետք է հաշվառվի վերագնահատված գումարով, որն իրենից ներկայացնում է դրա իրական արժեքը վերագնահատման պահի դրությամբ, հանած կուտակված մաշվածությունը և արժեզրկումից կուտակված կորուստները։ Հիմնական միջոցների մուտքագրումը կատարվում է հետևյալ դեպքերում. նոր օբյեկտների կառուցման կամ ձեռքբերման դեպքում, հիմնադիրների կողմից կանոնադրական կապիտալում ներդրում կատարելիս, անհատույց ստացման դեպքում, այլ ակտիվների հետ փոխանակման կարգով ձեռք բերելիս, ֆինանսական վարձակալությամբ ստացվածների նկատմամբ սեփականության իրավունք ձեռք բերելիս, նախկինում ֆինանսական վարձակալության տրվածի հետ ընդունման դեպքում, գույքագրման ժամանակ հայտնաբերված ավելցուկի դեպքում, ներդրումային գույքը որպես հիմնական միջոցի վերադասակարգելիս և այլն։ Հիմնական միջոցների սինթետիկ հաշվառման համար նախատեսված է 111 մաշվող հիմնական միջոցներ առաջին կարգի հաշիվը, որին կից բացվում են երկրորդ կարգի համապատասխան հաշիվներ։ Մատակարարներից ձեռք բերված հիմնական միջոցները, որոնք օգտագործման համար մատչելի են, մուտքագրվում են մաշվող հիմնական միջոցների կազմում՝ դեբետ 111, կրեդիտ 251, 252, 253 կամ 254 դրամական միջոցների վճարումով կամ կրեդիտ 521 կրեդիտորական պարտքերի առաջացմամբ և կրեդիտ 152 տրված կանխավճարների հաշվին։ Հիմնական միջոցների ձեռքբերման հետ կապված տրանսպորտային ձեռքբերման և բեռնաթափման ծախսումները, չփոխհատուցվող հարկերի և տուրքերի գումարները ներառվում են հիմնական միջոցների արժեքի մեջ հետևյալ ձևակերպումներով. դեբետում 111, կրեդիտում 251, 252 և այլ դրամական միջոցներ, կրեդիտում 521 կրեդիտորական պարտքերի առաջացում, կրեդիտ 228 առհաշիվ տրված գումարների հաշիվ, կրեդիտ 521 524 չփոխհատուցվող հարկերի գումարով, կրեդիտ 812 օժանդակ արտադրամասի ծառայությունների արժեքով։ Եթե շինարարությունը իրականացվում է կապալառուական եղանակով, ապա կառուցման պայմանագրերով կառուցվող անավարտ հիմնական միջոցները հաշվառվում են կապալառուից ընդունված աշխատանքների արժեքի հանրագումարով, կատարված աշխատանքը ընդունելիս կատարողական ակտի գումարով ձևակերպվում է դեբետ 118-ի 1, կրեդիտ 521, կառուցված հիմնական միջոցը շահագործման հանձնելիս ձևակերպվում է դեբետ 111-ի 1, կրեդիտ 118-ի 1։ Հիմնադիրներից կանոնադրական կապիտալում որպես ներդրում ստացած հիմնական միջոցների գումարով ձևակերպվում է դեբետ 111, կրեդիտում 311 կամ 312, որպես շնորհ ստացված հիմնական միջոցների գումարով ձևակերպվում է դեբետում 111, կրեդիտում 421, անհատույց ստացումը դեբետ 111, կրեդիտ 628։ Այլ ակտիվների հետ փոխանակման կարգով ձեռք բերելիս ստացված հիմնական միջոցների գումարով ձևակերպվում է դեբետ 111, կրեդիտում 611 արտադրանքի ապրանքների հետ, կրեդիտ 614 այլ պաշարների հետ, կրեդիտ 621 ոչ ընթացիկ ակտիվների հետ փոխանակելիս։ Ներդրումային գույքը որպես հիմնական միջոց վերադասակարգելիս ձևակերպվում է դեբետ 111, կրեդիտ 122։ Հողամասերի ձեռքբերումը ձևակերպվում է դեբետ 115, կրեդիտ 152, 252, 253, 254, 521, 311, 312, 421։ Հողամասերի ձեռքբերման հետ կապված ծախսումների արտացոլումը դեբետ 115, կրեդիտ 228, 251, 252, 253, 254, 521։ Հանրային հատվածի հաշվապահության մեջ գոյություն ունի նաև 111-ի 8 կոնցեսիոն հիմնական միջոցներ հաշիվը, որը առաջանում է հիմնական կոնցեսիոն պայմանագրերի արդյունքում։
Դրա էությունը կայանում է նրանում, որ մի կողմը ստեղծում է ակտիվ կամ շահագործում է տվյալ ակտիվը, կամ էլ ձևափոխում, բայց միևնույն ժամանակ սեփականության իրավունքը պատկանում է երկրորդ կողմին։ Նման օրինակ է հանքերը, որը պատկանում է պետությանը, բայց օգտագործում և շահագործում է անհատը։ Կոնցեսիոն հիմնական միջոցների մաշվածությունը ձևակերպվում է 112-8 հաշվով։ Հանրային հատվածի հիմնական միջոցների մուտքագրումը կատարվում է հետևյալ կերպ. դեբետ 111 մաշվող հիմնական միջոցներ, կրեդիտ 051 հիմնական միջոցների ոչ նյութական ակտիվների գծով արտահոսքեր, դեբետ 051 հիմնական միջոցների ոչ նյութական ակտիվների գծով արտահոսքեր, կրեդիտ 251, 252, 253 դրամական միջոցներ։ Մաշվող հիմնական միջոցների արժեքը փոխհատուցվում է մաշվածության հաշվարկման միջոցով։ Մաշվածությունը հիմնական միջոցների մաշվող գումարի պարբերական բաշխումն է դրա օգտակար ծառայության ընթացքում։ Մաշվող գումարը ակտիվի ինքնարժեքն է կամ դրան փոխարինող այլ գումար, հանած դրա մնացորդային արժեքը։ Օգտակար ծառայությունը այն ժամանակաշրջանն է, որի ընթացքում ակնկալվում է, որ ակտիվը մատչելի կլինի կազմակերպության կողմից օգտագործելու համար կամ արտադրանքի կամ համանման միավորների քանակը, որը կազմակերպությունը ակնկալում է ստանալ ակտիվի օգտագործման միջոցով։ Հիմնական միջոցների մաշվածության գումարի վրա ազդում են 3 գործոններ՝ սկզբնական կամ վերագնահատված արժեքը, ակնկալվող օգտակար ծառայությունը, մնացորդային արժեքը։ Հիմնական միջոցների մաշվածության հաշվարկը կարող է կատարվել տարբեր մեթոդներով. առաջին՝ գծային, երկրորդը՝ նվազող մնացորդի և երրորդ՝ թողարկված արտադրանքի կամ արդյունքի միավորների։ Գծային մեթոդի դեպքում յուրաքանչյուր ժամանակաշրջանի մաշվածությունը որոշում ենք ակտիվի մաշվող գումարը հարաբերելով օգտակար ծառայության ժամկետին։ Արագացված ամորտիզացիայի մեթոդը հիմնականում օգտագործվում է հիմնական միջոցների ակտիվ մասի մաշվածությունը հաշվարկելիս։ Մեթոդի նպատակը կայանում է նրանում, որ շահագործման առաջին տարիներին, երբ սարքավորումը բարձր արտադրողականություն ունի, մաշվածությունը հաշվարկել մեծ չափերով, որը հաջորդ տարիներին աստիճանաբար նվազեցվում է։ Հաշվարկը կատարում են ոչ թե մաշվող գումարի, այլ ակտիվի հաշվեկշռային արժեքի նկատմամբ։ Նվազող մնացորդի մեթոդի կիրառման դեպքում տարեկան մաշվածության գումարը որոշվում է հիմնական միջոցի հաշվեկշռային արժեքի և արագացման գործակցով վերահաշվարկված մաշվածության տարեկան դրույքաչափի արտադրյալով։ Արդյունքի միավորների մեթոդը հիմնված է ակտիվի արտադրողականության վրա, երբ ակտիվի օգտակարությունը գնահատվում է դրանից ստացվող հատույցով, իսկ ժամանակաշրջանը էական նշանակություն չունի։ Մեթոդը կարող է օգտագործվել միայն այն դեպքում, երբ ակտիվից սպասվող հատույցը կարող է արժանավորորեն չափվել։ Նախ որոշում ենք արդյունքի կամ արտադրանքի միավորին բաժին ընկնող մաշվածությունը, դրա համար մաշվող գումարը հարաբերում ենք ակտիվի օգտագործումից սպասվող արտադրանքի ծավալին։ Այնուհետև յուրաքանչյուր ժամանակաշրջանի մաշվածությունը որոշելու համար այդ ժամանակաշրջանում փաստացի թողարկված արտադրանքի ծավալը բազմապատկում ենք ստացված ցուցանիշով։ Յուրաքանչյուր ժամանակաշրջանի մաշվածության գումարը պետք է ճանաչվի շահույթում կամ վնասում, այսինքն որպես ծախս, բացառությամբ եթե այն ներառվել է մեկ այլ ակտիվի հաշվեկշռային արժեքում։ Հիմնական միջոցների մաշվածությունը հաշվարկվում է 112 հիմնական միջոցների մաշվածություն պասիվային կարգավորող հաշվով։ Հիմնական միջոցը վաճառելիս նախ դուրս է գրվում կուտակված մաշվածությունը, դեբետ 112, կրեդիտ 111, այնուհետև դուրս է գրվում հիմնական միջոցը հաշվեկշռային արժեքով, դեբետ 717-1, կրեդիտ 112։ Վաճառքից մուտքագրված դրամական միջոցների գումարով ձևակերպվում է դեբետ 251, 252, 253, կրեդիտ 981 հիմնական միջոցների իրացումից ներհոսք, դեբետ 981, կրեդիտ 617-1 հիմնական միջոցների օտարումից հասույթ։